Մամ քննական գործընթացներ ինչպես կգնահատեք եւ այն խնդիրը որ դրել եք ձեր առաջ որքանով է դա իրականացել եւ պիտի խնդրեմ անդրադառնաք նաեւ այդ հայոց լեզվի ցածր գնահատականներին դա ինչով է պայմանավորված որ այդպիսի արդյունք ունենք Եկեք սկսեմ վերջից չի ասի հայոց լեզվի գնահատականը ցածր է ցածր է լինում բոլոր քննությունների գնահատականները, եթե այդ քննությունները կազմակերպվում են լրացուցիչ փուլում, երկրորդ փուլում։ Այսինքն երկրորդ փուլում հանձնողների տարիներ շարունակ փորձը ցույց է տալիս, որ երկրորդ փուլում հանձնողների կամ կեսը կամ 2/3-ը նույնիսկ տարիներ են եղել, որ 3/4 ստանում են անբավարար գնահատականներ։ Դա պայմանավորված է իմ սուբյեկտիվ կարծիքով, ես մի քանի անգամ ասել եմ դա։ Ես բաժանել եմ այդ դիմորդներին, երկրորդ փուլի դիմորդների մասին է խոսքը, երեք մասի, առաջին մաս, որոնք իրոք պատրաստված երեխաներին, ինչ-ինչ պատճառներով չեն մասնակցել ընդունելության քննությունների առաջին փուլին, երկրորդ մաս դիմորդներ, որոնք եկել էին փախցնելու պարզապես միավոր, և երրորդ մաս այնքան որ դիմել է բախտը կբերի, թե չի բերի։ Այդ երկրորդ և երրորդ մասերը հիմնականում ստանում են անբավարար գնահատական։ Մի գործոն եւս այնտեղ դեր է խաղում, գնահատման եւ թեստավորման կենտրոնի աշխատակիցներն են, բոլոր աշխատողներն են, որոնք կազմակերպում են այդ քննությունները։ Եթե առաջին փուլում մենք օգտագործում ենք մոտավորապես 400-ից ավելի դրսից ԿՏԿ ներկայացուցիչներ եւ կազմակերպիչներ, ապա երկրորդ փուլում այդ ամբողջը կազմակերպում է գնահատման եւ թեստավորման կենտրոնը, որոնց մասնակիցները բնականաբար քննությունը կազմակերպում են անթերի։ Դա է լինում պատճառը, որ ավելի շատ կարելի է ասել օգտվողների էինք ճակերտների մեջ կարողանում հայտնաբերել եւ քննություններից հեռացնել։ Այսինքն հայոց լեզվի իմացության մակարդակի անկում չունենք։ Այս տարվա, եթե քննարկում ենք հայոց լեզվի հետ կապված, ապա պետք է քննարկենք առաջին փուլի միավորները, առաջին փուլի արդյունքները։ Առաջին փուլի արդյունքները սովորական տարիներ շարունակ նույն միջին միավորներն ապահովել մեր դիմորդները։ Շնորհակալություն, պարոն Նասիբյան, իսկ